Զեմ բեմ հրավիրել մեր հաջորդ խոսնակին Արմեն Կտեյան, նա հանդիսանում է Siemens IDEA ընկերությունում առաջատար ինժիներ, գիտությունների տեխնազու է, հենց կիսաղորդիչների ֆիզիկայի գծով, եւ նա մեզ կներկայացնի թե այդ ինտեգրված շղթաները, հա, այսինքն Evolution of Integrated Circuits and Development of Electronic Design Automation and Simulation Capabilities, ուրեմն թեման դա է, այսինքն մենք ոնց որ անցնում ենք հաջորդ քայլին, երբ արդեն կան չիպեր եւ տեսնենք թե այդ չիպերը ինչպես են զարգացել եւ ուր են գնում։ Խնդրեմ դիմավորեք Արմեն Կտեյան։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Ուզեմ ես ներկայացնեմ մի քիչ IDEA ոլորտը, Electronic Design Automation։ Ինչ է IDEA-ը, հաճախ որպես chip design-ն դրան դիտարկում, բայց իրականում այդ chip design չի, IDEA-ը դա ուդեմ ծրագրերի մի մեծ համակարգ է, որը որոնք օգտագործվում են այս chip-երի նախագծման համար։ Եվ այդ բնագավառում մի մեծ կտորն է այն ծրագրերը, որոնք թույլ են տալիս մոդելավորել եւ սիմուլյացիաներ անել այն process-ները, որոնք տեղին են ունենում չիպերի արտադրման եւ ուժեմ աշխատանքի ընթացքում։ Այդ պատճառով ես հատուկ այդտեղ շեշտել եմ simulations capabilities, որոնք շատ կարևոր են հիմա չիպերի զարգացման համար։ Կարճ ներկայացնելու եմ պատմությունը, թե ոնց են այդ ինտեգրալ սխեմաները զարգացել, այսպես կոչված Մուրի օրենքը, ինչը իրենց ներկայացնում, նոր տենդենցիաները, որոնք կոչվում են more than Moore, հիմնական ուշադրություն կդարձնեմ այսպես կոչված 3D integration, այսինքն երաչափ չիպերի արտադրության զարգացման եւ դրա հետ կապված IDEA ոլորտի զարգացման հետ, եւ մի քիչ պատմելու եմ այդ simulation and modeling, այսինքն process-ների մոդելավորման, սիմուլյացիաների մասին, ինչ կա այսօր եւ ինչ է սպասվում հետագայում։ Ոչ մի մանրամասներ այնց շատ չեմ ներկայացնի, ցես չձանձրացնեմ, ընդհանուր պատկերը ուղղակի։ Ուրեմն, այստեղ կարճ ներկայացրել եմ ինտեգրալ սխեմաների 50-ից ավել տարի զարգացման ընթացքում ինչպես են զարգացել ինտեգրալ սխեմաները։ Նախ կարճ ուզեմ ասեմ ինչ բան է ինտեգրալ սխեման։ Դա էլեկտրոնային սխեմա է, բայց որի կոմպոնենտները ոչ թե առանձին-առանձին սարքվում միացվում են իրար, այլ բոլոր կոմպոնենտները սարքվում են անմիջապես սիլիցիումի մակերեսի վրա։ Այս ներքևի նկարում պատկերված է ինտեգրալ սխեմաների հիմնական կոմպոնենտը, այսպես կոչված դաշտային էֆեկտով տրանզիստորը, որը հենց պատրաստվում է բոլոր այդ սարքերը, բոլոր տրանզիստորները մի տեխնոլոգիական ցիկլում պատրաստվում են սիլիցիումի մակերեսի վրա, եւ զարգացումը, ինտեգրալ սխեմաների հիմնական զարգացումը գնացել է այն ուղղությամբ, որ ինչքան հնարավոր է փոքրացնեն այդ տրանզիստորների չափերը եւ շատացնեն տրանզիստորների թիվը միավոր մակերեսի վրա։ Իսպես հետևանք այդտեղ նկարագրված է, ուրեմն առաջին ինտեգրալ սխեմաները, ուրեմն առաջին ինտեգրալ սխեմաները, որ սարքվել են, իրենք պարունակում էին 10-ից 100 տրանզիստոր մի չիպի վրա։ Այսօրվա օրոք այդ ultra-large կոչվող ինտեգրալ սխեմաները պարունակում են միլիարդավոր սխեմաներ, եվ եթե առաջի տեխնոլոգիաներում մի տրանզիստորի չափը կարող կազմել միլիմետրեր, հիմիկվա տեխնոլոգիաներում նրանք կազմում են նանոմետրեր։ Ուրեմն ի՞նչն է պատճառը, որ այդ զարգացումը գնացել է այդ տրանզիստորների չափերը փոքրացնելու ուղղությամբ։ Երկու հիմնական պատճառ. նախ պարզ է, ինչքանի այդ տրանզիստորները փոքր են, այնքան ավելի շատ տրանզիստոր կարելի է տեղավորել մի չիպի մեջ, և բնականաբար ավելի շատ ֆունկցիաներ կարող է կատարել այդ ինտեգրալ սխեման։
Մյուս պատճառն է, որ եթե տրանզիստորի չափերը փոքր են, դա պարզ է, տրանզիստորով հոսանք է անցնում, որի միջոցով ուրեմն բոլոր այդ օպերացիաները կատարվում են. Ինչքան փոքր է տրանզիստորը, այնքան արագ են էլեկտրոնները անցնում, դրա հաշվին աճում է ուրեմն սարքի արագագործությունը. Այդ պատճառով ուրեմն հիմնական տենդենցիան 60-ական թվերից սկսված գնացել է այդ չափերը փոքրացնելու ուղությամբ, եւ այդ զարգացումը հաճախ անվանում են Մուրի օրենք, իրականում ոչ մի օրենք չկա, այստեղ ուղղակի կանխատեսում է արվել, Intel-ի համահիմնադիրներից մեկը, Gordon Moore-ը 60-ական թվերին արել է մի կանխատեսում, որ տրանզիստորների թիվը ինտեգրալ սխեմայի վրա ամեն երկու տարի մեկ կրկնապատկվելու է. Եվ դրա հետ կապված նաև պակասել է մի տրանզիստորին բաժին ընկնող ոնց որ քինը։ Սա ընդամենը կանխատեսում էր, բայց ուզեմ անցան տարիներ, տասնյակ տարիներ, եւ պարզվեց, որ այդ օրենքը այդ կանխատեսումը այնքան լավ է ուզեմ տեղի ունենում, որ դրան սկսեցին անվանել ուղղակի Մուրի օրենք։ Ես ուզեմ 2016 թվին ներկայացրած Intel-ի report-ն է, որը ներկայացնում է, որ ոնցպես 70-ական թվերից մինչև հիմա փաստորեն իրոք ինտեգրալ սխեմայի մի տրանզիստորների թվեր ամեն երկու տարին մեկ կրկնապատկվել են, բայց իրականում հիմա այդ պրոցեսը հասել է ինչ-որ հագեցման, եւ նույնիսկ եթե հաջողվում է տրանզիստորների թիվը շարունակել ավելացնել, իրենց չափերը փոքրացնել, չի հաջողվում ապահովել արագագործության հետագա աճը, չի հաջողվում ապահովել մի չիպի կողմից այդ power consumption, որովհետև չիպերը տաքանում են ու էլ չեն կարողանում աշխատեն, եւ նաեւ էկոնոմիկայի տեսակետից խնդիրներ կան, որովհետև չիպերի քինը հետագա այդ տրանզիստորների չափը փոքրացնելուց իրանք արդեն թանկանում են, դրա պատճառով սկսեցին առաջանալ ուրիշ տեխնոլոգիաներ, որոնք քիչ հետո կներկայացնեմ։ Հիմա ուզում եմ մի փոքր ներկայացնեմ, թե ինչպես ֆիզիկական տարբեր պրոցեսների մոդելավորումը հնարավորություն տվեց հասնել այդ առաջընթացին, ինչպես իդեայի ոլորտը նպաստեց այդ ինտեգրալ սխեմաների զարգացմանը, ու ամենապարզ օրինակը, բայց ամենակարևոր օրինակը մի պրոցես, առանց որի ինտեգրալ միկրոսխեմաների արտադրությունը իրականում հնարավոր չէ, դա այսպես կոչված օպտիկական լիթոգրաֆիան է։ Ինչու՞ է այն կայանում, ուրեմն եթե սիլիցիումի մակերեսի վրա պիտի սարքվի ինչ-որ մի պատկեր, նանոմետրանոց, ինչ-որ ուրեմն այդ պոլիգոններ, ինչ-որ երկրաչափական սարքեր, երկրաչափական ինչ-որ օբյեկտներ է պետք սիլիցիումի մակերեսի վրա սարքել, ինչպես են տանում։ Այդ ուրեմն լիթոգրաֆիայի պրոցեսն է, որը կայանում է դրանում, որ վերցնում են մի հատ ապակու, այսպես կոչված ֆոտոշաբլոն, որի վրա այդ պահանջվող պատկերը ավելի մեծ ուրեմն մասշտաբով, ասենք կարող է միլիմետրանոց ինչ-որ մասշտաբով այդ պատկերը ստանում են, եւ այդ պատկերացը, որ լույսը գցում են այդ ապակու վրա, ուրեմն լույսը անցնում է ինչ-որ ոսպնյակների համակարգով եւ ընկնում է սիլիցիումի մակերեսի վրա, որը պատված է հատուկ պոլիմերով, ֆոտորեզիստ է կոչվում, ուրեմն այդ ոսպնյակների միջով անցնելուց այդ պատկերը պրոյեկտվում է արդեն պահանջվող նանոմետրանոց չափերով։ Այն մասերում, որտեղ լույսը ընկել է, այդ ֆոտորեզիստի հատկությունները փոխվում է, եւ քիմիական եղանակով հնարավոր է արդեն ոնց որ վերացնել ֆոտորեզիստը այն մասերում, որտեղ լույսն ընկել է։ Սիլիցիումի մակերեսը միայն այդ մասում բացվում է, եւ այնտեղ արդեն հնարավոր է ինչ-որ փորագրումներ անել, մետաղ լցնել, ուրիշ նյութեր նստացնել, ուրիշ թաղանթներ։ Այս լիթոգրաֆիայի պրոցեսն է, որը ինտեգրալ սխեմաների արտադրության հիմքն է։ Բայց հիմա ինչ ուրեմն խնդիրներ է առաջանում, երբ որ ըն սկզբնական ուրեմն հարյուրավոր միկրոն չափերից անցել են
նանոմետրանոց չափերի։ Ուրեմն երբ որ այդ պատկերը նանոմետրեր է, իսկ այն լույսը, որը ընկնում է, ինքը իրականում իրանց ներկայացնում է ալիք, և ֆիզիկայից հայտնի է, որ լույսը դա ալիք է, որը ունի ինչ-որ ալիքի երկարություն, երբ որ այդ ալիքի երկարությունը դառնում է այդ պահանջվող պատկերի չափերին նույն կարգի, սկսվում են տարբեր ֆիզիկական երևույթներ, օպտիկայից հայտնի, այսպես կոչված դիֆրակցիա, ինտերֆերենցիա և այլն։ Դրա հետևանքով այդ պատկերը, որը պիտի ստացվի, չի ստացվում, ստացվում է լրիվ ուրիշ պատկեր։ Ինչպես են լուծել այս խնդիրը, ուրեմն նախորոք այդ ֆոտոշաբլոնի վրա պահանջվող պատկերը սարքում են ոչ թե այն, ինչ ինքը պիտի լինի, այլ ինչ-որ ձևափոխված մի հատ բարդ ինչ-որ պատկերը, որի միջով լույսը անցնելուց հետո այդ դիֆրակցիա, ինտերֆերենցիա երևույթների պատճառով ձևափոխվում և ստացվում է հենց այն պատկերը, ինչ որ պետք է, այսինքն այս կանաչ պատկերը այդտեղ այդ այնա, ինչ ուրեմն նկարում են ֆոտոշաբլոնի վրա, կարմիրը այնա, ինչ որ ստանում են ցիլիցիումի մակերեսի վրա, ինչ որ պահանջվում էր։ Ուրեմն ինչպես հաջողվեց այս ամենը անել, զարգացվեցին հատուկ ծրագրեր, computational lithography կոչվող, ուրեմն այդ տենց բնագավառ կա, որը թույլ է տալիս այդ պահանջվող միլիարդավոր այդ շեյփերը բոլորը մոդելավորել, ստանալ պահանջվող երկրաչափական պատկերները ֆոտոշաբլոնի վրա, և որպես հետևանք հնարավոր եղավ սարքել այդ նանոմետրանոց սարքերը։ Սա ուրեմն այդ հիմնական օրինակներից մեկն էր, թե ինչպես ֆիզիկական պրոցեսների սիմուլյացիան, այդ ծրագրերը, որոնք նկարագրում են այդ պրոցեսները, թույլ տվեցին փոքրացնել ինտեգրալ սխեմաների էլեմենտների չափերը։ Հիմա այդ լիտոգրաֆիան իրականում, այդ լիտոգրաֆիայի հետ կապված ծրագրային համակարգը այնքան լավ է արդեն զարգացած, որ ոչ մի խնդիր չի առաջանում իրականում, և օրինակ 2021 թվին լիտոգրաֆիական սարքավորումներ սարքող հոլանդական ASML ընկերությունը ներկայացրել է այդ ճանապարհային քարտեզը, որ ասել ցույց է տալիս, որ իրանք ոչ մի խնդիր չեն տեսնում այն ժամանակ 5 նանոմետրանոց տեխնոլոգիաներ, իրանք ասացին, որ խնդիր չունեն 3 նանոմետրից ավելի փոքր, մինչև ամբողջ 3 նանոմետր չափերի էլեմենտներ սարքելու։ Բայց իրականում իհարկե լիտոգրաֆիան միակ խնդիրը չէ, և եթե նույնիսկ լիտոգրաֆիա հնարավոր է լինում ստանալ այդ փոքր չափերը, առաջանում են մի շարք ուրիշ խնդիրներ, որոնք ինդուստրիան դեռ պատրաստ չի։ Դրանք նոր մատերիալներ են ուրեմն պետք այդ փոքր չափերի համար, նոր տիպի տրանզիստորներ են պետք, և խնդիրներից մեկն էլ այն է, որ այդ EDA ոլորտը, Electronic Design Automation, ինքը պիտի շարունակի կարողանալ ուրեմն ստեղծել այն ծրագրերը, որոնք այդ փոքր չափերի տրանզիստորները և այդ խիտ ինտեգրումը կարողանա ապահովել։ Ուրեմն մի երկու խոսքով ասեմ, ինչ բան է EDA tool-երը, որոնք են այդ ինչ ծրագրերը, ուրեմն ինչ է, ստեղ ես վերևում պատկերել եմ սխեմատիկորեն, ուրեմն ինչ որ ունենք մի հատ ինչ-որ սխեմա, հենց այդ սխեմատիկը, որը նախորդ ելույթում Արմենը շատ լավ ներկայացրեց, նախագծվել է ինչ-որ մի սխեմա, որը պիտի կատարի ինչ-որ ֆունկցիաներ, և որպեսզի այն պատրաստվի, այդ սխեմայի փոխարեն պիտի ուրեմն սիլիցիումի մակերեսի վրա ստեղծվի ինչ-որ սենց բարդ երկրաչափական պատկերներով մի ինչ-որ համակարգ։ Այդ ամենը արվում է իհարկե ավտոմատացված EDA այդ ծրագրերի միջոցով։ Կան տարբեր տիպի ծրագրեր, մի մասը դրանք հենց այդ design tool-երն են, որոնք թույլ են տալիս ստանալ այդ պատկերները, այդ layout-ը,
ուրեմն ինչպես տրանզիստորը պատկերել տարբեր այդ երկրաչափական մարմին, ուրեմն այդ շեյփերի օգնությամբ, ինչպես նրանք տեղադրել սիլիցիում մակերեսի վրա, ինչպես միացնել իրար, այսպես կոչված place and routing tool-երն են, մի մեծ համակարգ է, որի մասին կարելի է ժամերով խոսել, իհարկե։ Հաջորդ մասը ծրագրերի, դրանք simulation, ինչ ստեղ նկատի ունենք, երբ որ սիլիցիում մակերեսի վրա այդ տրանզիստորները պատրաստվում են, պետք է սիմուլյացիաների միջոցով նախօրոք կարողանալ հասկանալ այդ ինչ որ ստացան սիլիցիում մակերեսի վրա, ինքը կկատարի այն դերը, որի համար ինքը նախատեսված է, այսինքն այստեղ կիսաօրջային սարքերի ֆիզիկայի մեծ պահանջարկ կա, որ այդ սարքերի աշխատանք սիմուլյացիա անելով, մոդելավորում անելով, դիզայները կարողանա հասկանա այն ինչը, որ սարքվում է, տրանզիստորի մակարդակով, տարբեր փոքր շղթաների մակարդակով կատարել է այն ֆունկցիաները, որոնք պետք են։ Ուրեմն առանձին մեծ ծրագրերի համակարգ կա հենց այդ սիմուլյացիաների համար։ Հաջորդ մասը ուրեմն analysis and verification, այդ արդեն ուրեմն ամբողջ չիպի մակարդակով, ամբողջ դիզայնը, երբ որ սարքվել է, կան հատուկ ծրագրեր, IDE ծրագրեր, որոնք արդեն ամբողջ չիպի վրա ստուգում են, ամեն ինչ կաշխատի, ինչպես պետք է, թե ոչ, սիգնալը ժամանակին, ասենք չիպի մի ծայրից մյուս ծայրը ժամանակին կհասնի, թե չէ, և այլն։ Ստեղ մեծ մի մասն է այս verification tool-երի, physical verification ծրագրերը, որոնք ստուգում են այն դիզայնը, որը նախագծվել է, ինքը գոյություն ունեցող տեխնոլոգիաների միջոցով հնարավոր է սարքել, թե ոչ։ Այսինքն, ինչ է ստեղ պահանջվում, դա ծրագրեր են, որոնք թույլ են տալիս սիմուլյացիա անել արտադրության մեջ տեղի ունեցող բոլոր պրոցեսները, այսինքն օրինակ հենց այդ լիտոգրաֆիան կամ տարբեր այդ քիմիական եղանակով փորագրման պրոցեսներ, այդ փորած տեղերը մետաղ են լցվում, հետո տաշվում, մի խոսքով այդ բոլոր ֆիզիկական պրոցեսները պետք է մոդելավորել և ստեղծել ծրագրեր, որոնք սիմուլյացիա են անում, նախօրոք ստուգել այդ նախագծված չիպը կաշխատի, թե ոչ։ Եվ վերջապես մի մեծ կտորն էլ IDE tool-երի, դա manufacturing preparation, այսինքն նախօրոք նույնպես սիմուլյացիաների միջոցով ստուգում են տվյալ տեխնոլոգիայով դիզայնը սարքելու համար, ինչպես պետք է տեխնոլոգիան օպտիմիզացնել, օրինակ նույն այդ նոր որ լիտոգրաֆիայի համար ներկայացնում էի այդ ֆոտոշաբլոնների սարքում, այդ mask data preparation, մի մեծ բնագավառը, որ այդ mask-ի այդ ֆոտոշաբլոնները սարքում են ամեն մի դիզայնի համար, որ հնարավոր լինի այդ դիզայնը արդեն ռեալ սիլիցիումի վրա սարքել։ Հիմա ուզեմ այդ IDE ծրագրերի օգտագործման, ինչպես նշեցի, հնարավոր եղավ փոքրացնել տրանզիստորների չափերը, ավելի խիտ ինտեգրում անել։ Այսօրվա օրով արդեն խոսում են 3 նանոմետր տեխնոլոգիաների մասին, իհարկե արդեն շատ քիչ գործարաններ կան, որ այդ հնարավորությունը ունեն, շատերը 12 նանոմետրը վրա կանգնել են ու չեն պատրաստվում ավելի փոքր սարքեր սարքել, որովհետև ծախսերը շատ-շատ մեծանում են։ Դրա համար մարդիկ արդեն փորձում են գտնել նոր լուծումներ, այսինքն արագագործությունը մեծացնել, ֆունկցիոնալությունը լավացնել առանց տրանզիստորների չափերը փոքրացնելու։ Ի հայտ են եկել նոր տեխնոլոգիաներ, որոնց ասում են more than more այդ տենդենցիան, օրինակ դրանցից մեկն է silicon photonics, ինչը ներկայացնում իրանց այս տեխնոլոգիան, որպեսի չիպերի արագագործությունը մեծացնեն, պետք է տարբեր բլոկերի միջև այդ սիգնալը հասցնել ինչքան հնարավոր է արագ։ Սովորական չիպում հաղորդալարերով դրանք միացված են իրար, այդ բլոկերը հոսանք է անցնում, մի սիգնալը մի բլոկից հասնում է մյուսը, ինչ-որ օպերացիաները կատարվում։
շատ ավելի արագ կաշխատի ուրեմն այդ սխեման, եթե սիգնալը հասցվի ոչ թե էլեկտրական հոսանքի, այլ լույսի միջոցով, որովհետև լույսի արագությունը շատ ավելի մեծ է։ Դրա համար ինչ են անում, ուրեմն տարբեր էլեկտրոնային բլոկերի, մուտքերի եւ երկերի վրա դնում են հատուկ օպտոէլեկտրոնային սարքեր, լուսադիոդներ, ֆոտոդիոդներ, որոնք ուրեմն էլեկտրական սիգնալը բլոկի փոխանցում փոխակերպում են լույսի, հատուկ ինչն ասեմ, բալնավոտների, հա, այդ ալիքատարերի միջոցով սիգնալը փոխանցում են մի բլոկից մյուս, այն մյուսի ելքին դրված է ուրեմն հաջորդ օպտոէլեկտրոնային սարքը, որը այդ լույսը ձևափոխում է էլեկտրական սիգնալի, եւ այդ ուրեմն օպտիկական եղանակով սիգնալի փոխանցումը չիպի մի կոմից մյուս, մի բլոկից մյուս բլոկ իրականացվում է։ Ուրեմն այս ոլորտը զարգանում է եւ ամեն մի այսպիսի նոր տեխնոլոգիայի զարգացումը բերում է նոր մարտահրավերներ EDA ոլորտի համար, ինչի որովհետեւ ստեղ արդեն պետք է այդ չիպի վրա ոչ թե էլեկտրական լարեր, այլ այդ ալիքատարեր ուրեմն տեղավորել, օպտոէլեկտրոնային սարքեր պետք է այնտեղ տեղավորել, մի նոր բնագավառը բացվում, որտեղ ուրեմն էլի հազարավոր ծրագրավորողներ, ինժեներներ են աշխատում, որպեսզի այդ սխեմաների ուրեմն կարողանան իրականացնել։ Կամ մի ուրիշ տեխնոլոգիա, այդ մորվեն նոր տենդենցիայում, որը կոչվում է strained silicon, այսինքն լարված սիլիկոն, այսպես ասած, մեխանիկական լարվածությունների մասին է խոսքը գնում։ Ուրեմն շատ հետաքրքիր տեխնոլոգիա է, իհայտը եկել այն պատճառով, որ ինչ որ խելոք մարդիկ, որոնք գիտեին պինդ մարմնի ֆիզիկա, կիսաօրթիչների ֆիզիկա, գիտեին մի այսպիսի երևույթի գոյության մասին, որ եթե կիսաօրթիչը դեֆորմացվում է, նրա մեջ լարվածություններ են ստեղծվում, դա ինչ որ քվանտամեխանիկական էֆեկտների շնորհիվ բերում է նրան, որ էլեկտրոնների շարժունակությունը այդ կիսաօրթիչում փոխվում է, այսինքն էլեկտրոնները պիտի տեղաշարժվեն, որ հոսանք անցնի, իրանք կարան ավելի արագ կամ ավելի դանդաղ շարժվեն, եթե սիլիկոնը ինչ-որ լարվածության տակ է գտնվում։ Այդ երևույթը օգտագործելով, ուրեմն ինժեներները ստեղծեցին հատուկ տեխնոլոգիաներ, որոնք թույլ են տալիս տրանզիստորների շուրջ ուրեմն ստեղծել հատուկ ինչ-որ տենց ստրեսորներ, որոնք տրանզիստորի մեջ ստեղծում են մեխանիկական լարվածություններ։ Ինչի տա բերեց, ուրեմն օրինակ 45 նանոմետրանոց տեխնոլոգիայի ժամանակ այդ տեխնոլոգիաները ներդրվեցին եւ թույլ տվեցին առանց չափերը հետագա փոքրացնելու միանգամից արագագործությունը համարյա 2 անգամ մեծացնել։ Այսինքն առանց տեխնոլոգիաները շատ բարձրացնելու, առանց տրանզիստորների չափերը փոքրացնելու, ընդհանուր չիպի արագագործությունը մոտ 70-80%-ով արագացվեց։ Իհարկե, այս տեխնոլոգիայի զարգացումը նույնպես բերեց նոր մարտահրավերների EDA ոլորտում, որովհետև կարիք եղավ ստեղծել ծրագրեր, որոնք հաշվի առնելով այդ մեխանիկական էֆեկտները կարողանան ուրեմն էլի նախագծելու ընթացքում, չիպի նախագծելու ընթացքում հաշվի առնել, ինչպես է տարբեր տրանզիստորների շուրջ ստեղծված այդ ստրեսորները ազդելու մյուս տրանզիստորների վրա, ինչպես են այդ սխեմաները աշխատելու։ Եվ ուրեմն հիմնական այն ուղղությունը, որի ուղղությամբ շարժվում է այդ more than more տենդենցիան, դա երաչափ ինտեգրացիան է, երաչափ չիպերի ստեղծումը։ Ուրեմն ինչի մասն է խոսքը։ Ուրեմն պատկերացրեք, եթե մի հատ ինչ-որ մեծ չիպ պիտի ստեղծվի, որի վրա կան տարբեր բլոկեր, որոնք տարբեր ֆունկցիաներ են կատարում, հնարավոր է այդ մեծ չիպի փոխարեն սարքել մի քանի փոքր չիպ, ալջի դայ են ասում, մի քանի դայ, այն վերևի անկյունում նկարագրված է, ասենք 3 հատ իրար վրա դրված, այսինքն մի հատ մեծի փոխարեն 3 հատ փոքր դնում են, սարքում են իրար վրա դնում, եւ հատուկ ուրեմն միջոցներով այդ 3, կարող է 3 լինի, կարող է շատ լինի, իրանք հատուկ միջոցներով միացնում են իրար, ինչի է տարբերում,
նախ ուրեմն այդ ճանապարհը, որով հոսանքը պիտի անցնի մի բլոկից մյուսը հասնելուն, կարճանում է եւ ուրեմն այդ երաչափ չիպերը ստեղծելով արագագործությունը նույնպես հնարավոր է լինում մեծացնել։ Կա այսպես կոչված 2.5D տեխնոլոգիա, երբ որ այդ ուրեմն տարբեր դայեր ոչ թե իրար վրա են դնում, այլ իրար կողք։ Ինչն է սրա իմաստը, որովհետև եթե իրար կողք դրված է, պարզելի նույն ճանապարհը, ոնց որ պիտի սիգնալ անցնի մի չիպից մյուսը հասնելու համար, բայց սա հնարավորություն է տալիս ուրեմն ավելի էժան է դառնում չիպերից արտադրելը, որովհետև ավելի հեշտ է փոքր չիպեր սարքել, այսպես իրար կողք միացնել, քան մի հատ մեծ չիպ սարքել, այսինքն էկոնոմիկայի տեսակետից են իրանք ձեռնտու, եւ ինչպես ասացի, նաեւ հնարավոր է դառնում արագագործությունը մեծացնել եւ նոր ֆունկցիոնալություն։ Այստեղ տարբեր ինչ-որ եղանակներ են նկարագրված, որով կարելի է դայերը իրար միացնել, ուրեմն նոր միացությունների համակարգեր են, որոնք պետք է ուրեմն նախագծել, կարողանալ ճիշտ հաշվարկել, որ այդ երաչափ չիպերը կարողանան ճիշտ աշխատեն։ Այստեղ այս փոքր սլայդ ուղղակի նկարագրված է, որ հիմիկվա զարգացող տեխնոլոգիաներում համարյա բոլոր համակարգերում օգտագործվում են այդ երաչափ չիպերը, ու դրանց զարգացման հետ իհայտ եկավ այսպիսի մի համակարգ, որը կոչվում է System in Package, այսինքն մի քանի տարբեր ուժեմ չիպեր, որոնք ունեն տարբեր ֆունկցիոնալություն, օրինակ CPU, օպտիկական սենսոր, ինչ-որ մեխանիկական, այսպես կոչված մակրո էլեկտրոմեխանիկալ դիվայսիս, դրանք հիշողության սարքը բոլոր տեղադրվում են մի package-ի մեջ, սարքվում է մի չիպ, որը իրականում մի մեծ համակարգ է, եւ կա ուժեմ նոր EDA մարտահրավեր կարողանալ այդ երաչափ համակարգը նկարագրել։ Օրինակ, այստեղ նկարագրված է մեր Calibre 3D Stack ծրագիրը, որը ցույց է տալիս այդ բարդ համակարգին բոլոր միացությունները ստուգել, եւ ստուգել ճիշտ աշխատում է այդ համակարգը թե ոչ։ Իհայտ են գալիս երաչափ համակարգերում շատ կարևոր, այսպես կոչված reliability problem-ները, այսինքն հուսալիության, մեխանիկական, ջերմային, էլեկտրական պրոցեսներ են իհայտ գալիս։ Օրինակ, պատկերացրեք, եթե այս նախորդ օրինակ երկրորդ դայը ինքը դրված է մեջտեղում, իրան ինքը աշխատելու ընթացքում տաքանում է եւ ջերմահեռացումը շատ դժվարանում է իրանից, դրա համար այնտեղ ջերմաստիճանը աճում է եւ բոլոր բնութագրերը փոխվում են։ Ուրեմն EDA-ի համակարգում այդ պատճառով գալիս է մի նոր խնդիր, որ կարողանալ ուրեմն package-ի մակարդակով կատարվող պրոցեսները եւ միկրոսխեմայի մակարդակով կատարվող պրոցեսները իրար կապել եւ կատարել այսպես կոչված multi-scale simulations, այսինքն տարբեր scale-երում գոյություն ունեցող պրոցեսները կապել իրար։ Մյուս խնդիրն է, որ էլեկտրական, մեխանիկական, ջերմային այդ ֆիզիկական երևույթները բոլոր իրար հետ կապված են, մեկը մյուսի վրա ազդում են եւ իրենց բոլորը պետք է կարողանալ նկարագրել։ Սրա հետ կապված ուրեմն այս երաչափ չիպերի բնագավառը ուրեմն մշակվել է մի այսպես կոչված roadmap, ճանապարհային քարտեզ, որը ուրեմն EDA ոլորտի հետագա զարգացման համար նշում է, որ պետք է կարողանալ կատարել multi-physics modeling, այսինքն օպտիկական, էլեկտրական, ջերմային, մեխանիկական հատկությունները բոլորը միասին կարողանալ սիմուլյացիա անել, եւ ինչպես նաեւ կատարել multi-scale simulations, այսինքն չիպի մակարդակով, device-ի մակարդակով, ուրեմն package, system, այդ բոլոր մակարդակով այդ տարբեր scale-երում երևույթները միաժամանակ կարողանալ սիմուլյացիա անել եւ կապել իրար։ EDA-ի համար սա մեծ մարտահրավեր է, որը պահանջում է մեծ գիտելիքներ թե ծրագրավորողներից, թե ինժեներներից, ֆիզիկոսներից,
սրա մասին կարելի ավելի երկար խոսել, բայց ժամանակը սպառվել է, կներեք, ես քանը վերջացնեմ։ Շնորհակալություն։ Ճիշտն ասած, մինչև այս ելույթը մենք մտածում ենք, որ մենակ գրաֆիկան է լինում եռաչափ, բայց պաստորեն չի բերնել են։ Շնորհակալություն, Արմեն ջան։ Հարցերի համար մենք վերջում